կարծում ես այդ անձրևն է արտասվում պատուհանիտ, այդ ափսոսանքի խոսքերն են գլորվում հատիկ հատիկ, գլորվում են ու հոսում են, ապակուց թափվում են ցած, այս խոսքերը որ լսվում են իմ երկի մեջ ուշացած. Մեր սիրո աշունը էլ երբեք չի կրկնվի, և անցյան ամեն անգամ աշնան հետ կայցելի, ու պատուհանիտ նուր կարտասվի, կարտասվի։ Մեր պետ խոստովանանքը տափսոսանքը տուշացած, սերը քո մի հանելու կեր ու գաղտնիք էր չբացված, դա գուցե աշնան կատակներ տերևներն էին դերնած, ծառուղում լուր արտասվում ես մի աղջիկ մենակ կանգնած, ես հիմա նոր հասկանում եմ անցյալը ետ չես մերի, այս ամենը հատուցում էր գործածին մեր քերի, այն աղջիկը և աշունը բախտն էր որ կործրիր, դա ջահել մի խենթություն էր որ երբեք էլ չես ների։ Սիրո աշունը էլ երբեք չի կրկնվի, և անցյան ամեն անգամ աշնան հետ կայցելի, ու պատուհանիտ նուր կարտասվի, ու պատուհանիտ նուր կարտասվի, ու պատուհանիտ նուր կարտասվի։ Հաղորդման գործընկերն է։ Ցանկացած վայրից եւ ցանկացած պահի MV-ն օգնում է, որ ես շուշանամ։ Ես ընտրում եմ MV, այն վստահելի է։ Եթե տաքսի, ուրեմն MV։ Հաղորդման գործընկերն է։ Դավշին կազմակերպությունն առաջարկում է շինարարության համար նախատեսված բոլոր պարագաները. Ջերուցման համակարգեր, միցենյակային, դրսի, մետաղապլաստը և ալյումինե դրների լայն տեսականի, իրենց բռնակներով և փականներով, երկշերտ, երաշերտ, գունավոր, անթափանց ապակիներ, ապակե փաթեթներ, ալյումինե մետաղական հեռակառավարվող դարպասներ, ծածկեր, նավեսներ, շերտավարագույններ, եվրոպատուհաններ, եվրոդրներ տարբեր գույների և ֆիրմաների, սկսած 18,000 դրամից, մետաղական և ալյումինե նորավոճ բազրիկներ, ցինկապատ և գունավոր թիթեղներ, ջրահեռացման կանալներ և խողովակներ, ջրի և կոյուղո պոմպեր, շինարարական բազմաթիվ գործիքներ, լամինատե հատակ, շրիշակներ և սալիկներ, որոնք առկա են և հարկ չկապատվիրելու, լվացարաններ, խոհանոցի և լոգասենյակի, ապակյա լոգախցիկներ, ներկեր, պատերի, երկաթի և փայտի, ձգվող և ինքնակպչուն պաստառներ, լամինատե կահույքի պատվերների ընդունում,
Եվրոպատուհանների եւ եվրոդերների 100 000 եւ ավելի պատվերի դեպքում կստանաք բարդփական կամ հակամիջատային ցանց։ Տեղափոխումը, հների հանումը, նորերի տեղադրումը անվճար է։ Գործում է կանխի, քարտային եւ ապարիկ գնման տարբերակներ։ Դավշին, վերանորոգիր քո բնակարանը մեր օգնությամբ, մատչելի գներով։ Հաղորդման գործընկերն է Maria Beauty Salon։ Բազերի լամինացիա, վերականգնում, բոտեքս, կերատին, բալայաժ, վարսարարդարման մի շարք ծառայություններ, ինչպես կանանց, այնպես էլ տղամարդկանց համար։ Երկար տարիներով Հայաստանում աշխատած հմուտ մասնագետներն առաջարկում են լավագույն սպասարկում։ Maria Beauty Salon-ում գործում են այդ մատնահարդարման եւ ոտնահարդարման ծառայություններ։ Հասցեն քաղաք Վանաձոր բազում Թաղամաս Համբարձումյան 17 կոտորակ 2, թիվ 25 դպրոցի հարևանությամբ։ Maria Beauty Salon, գեղեցկություն, ինքնավստահություն։ Վարդանյանն ունի կոսմետոլոգիական, բուժական եւ ուսուցանման ստուդիա։ Ասեղային եւ լազերային էպիլացիա, տատուներ մարմնի տարբեր մասերում հիմնական եւ ժամանակավոր։ Պիրսինգ, մաշկի մաքրում եւ խորը բուժում, տատուների եւ պապիլոմաների հեռացում լազերի օգնությամբ։ Իսկ դիմահարդարման նոր մոտեցումները ձեզ կտան անկրկնելի տեսք։ Ուզում եք ունենալ առողջ մաշկ եւ գեղեցիկ տեսք, դիմեք բարձրակարգ մասնագետի։ Վարդանյանն ունի կոսմետոլոգիական, բուժական եւ ուսուցանման ստուդիա։ Շնորհավոր Ամանոր եւ Սուրբ Ծնունդ։ Ոչ, շնորհավոր մեր նոր տաղավարը եւ բարի գալուստ այս նոր տաղավար, որը դարձյալ բացելու է իր դռները յուրաքանչյուր շաբաթ եւ կիրակի ֆորտունայի եթերից եւ ասելու է բարի գալուստ, բաց սենյակ։ Մենք փորձել ենք, այո, մենք փորձել ենք անընդհատ ձեր աչքի առջև պահել մեր սիրելի քաղաք Վանաձորը, որը որ դուք այսուհետ կտեսնեք ձեր հեռուստաէկրաններից, նաեւ ձեր հեռուստաէկրաններից եւ գեղեցիկ պատկերը։ Մենք ողջունում ենք արդեն իսկ մեր բաց ու լուսավոր տաղավարից եւ ասում ենք բարի գալուստ բաց սենյակ, բարով տեսանք։ Բարով տեսանք, հարգելի հեռուստատողներ, եւ թող ձեր մուտքը այս նոր սենյակ միայն բարին բերի, եւ մենք այս տաղավարից միայն բարի, կարեւորի, գեղեցիկի ու հետաքրքրի մասին խոսենք։ Շնորհակալություն, որ վստահում եք մեզ, շնորհակալ եք դիտել Ֆորտունայի, իսկ հիմա արդեն բարի գալուստ երկով։ Մարդկա սիրտը սարկում է ուղակի, մարդկա սիրը հարվել է տեսակի, սեր կա գուցե հասնի տիեզերքի, սեր կա դարձավ դարմանը իմ վերքի, սերը քո շորորանով, սերտիս հետ օրորանով, օրոր օրորում են մեզ, սերը քո շորորանով, սերտիս հետ օրորանով, օրոր օրորում են մեզ, որ իմ սիրող սիրտը չէ երազ, հասային մուրասի, վերջը կյանքում գտային երազի, սերը քո շորորանով, սարդիս հետ օրորանով, օրոր օրոր օրորում է մեզ, սերը քո շորորանով, սարդիս հետ օրոր ու մեզ։
Մենք վերադարձանք տաղավար եւ բարևում ենք ողջույններ ենք ուղարկում բոլորին, ովքեր մեզ հետ են, ովքեր դիտում են բաց սենյակը, որը որ հեռարձակում է յուրաքանչյուր շաբաթ եւ կիրակի ժամը 20:00-ին եւ ունենում ենք հրաշալի հյուրեր իրենց պատմություններով, իրենց դրվագներով եւ նաեւ ձեզ տեղեկացնում ենք կարեւորի ու ամենալավ բաների մասին։ Այս պահին պետք է խոսենք նաև կարևոր, ոչ պակաս կարևոր մեր գործընկերների մասին, հաղորդման հովանավորն է MV Taxi ծառայությունը, որը թարմացրել է իր հավելվածը եւ առաջարկում է ներբեռնել App Store-ից եւ Play Market-ից եւ լինել հուսալի, հասանելի եւ ամենակարևորը նաև մատչելի եւ արագ ձեր ցանկացած վայրից, ձեր ցանկացած վայր։ Այո։ Հաղորդման գործընկերն է Դավշին շինարարական կազմակերպությունը, որն առաջարկում է շինարարության համար նախատեսված բոլոր պարագաներ։ Եթե ուզում եք վերանորոգել ձեր բնակարանը, մոտեցեք Աղայան 48-1 և նրանք կօգնեն ձեզ, որպեսզի ձեր բնակարանը լինի կահավորված և կարևորը ապահով։ Դավշին վերանորոգիր քո բնակարանը մեր օգնությամբ մատչելի գներով, հեռախոսահամար 0322-462-00, 091-04-6600, 098-1726-62։ Շնորհակալություն։ Շնորհակալություն ձեզ, մեր շատ սիրելի հեռուստադիտողներ, որ առաջիկա մի քանի մեկ ժամը եւ մի քիչ ավել կանցկացնեք բաց սենյակի հետ միասին, մենք փորձելու ենք, այո, մենք այսօր ունենալու ենք 200, այսինքն ունենալու ենք հարցազրույցի հատվածները լինելու են 2-ը։ Խոսելու ենք հետաքրքիր իրադարձությունների մասին, կարևորելու ենք նաև օրվա տոնացույցը, օրացույցում եւ իհարկե շանակելու ենք ձեզ ներկայացնել երաշտություն եւ փոքրինչ բարձրացնելու ձեր շաբաթ երեկոյի դրամատուրգությունը։ Այս պայն մեր գործընկերների հոլովակներն են առաջարկում դիտել, իսկ ձեզ ասում ենք շնորհակալություն, եթե մեզ դիտում եք օնլայն եւ օֆլայն հարթակներից 3w.fortuna.tv.am-ի մեր պաշտոնական կայքով, Fortuna Make TV-ի մեր YouTube-յան էջում, ինչպես նաեւ սոցիալական ցանցերում փնտրելով Լատինատար բաց սենյակ։ Հիմա հոլովակն է, որից հետո վերադառնալու ենք տաղա վաշ։ Մնացեք մեզ հետ։ Հաղորդման գործընկերն է ցանկացած վայրից եւ ցանկացած պահի MV-ն օգնում է, որ ես շուշանամ։ Ես ընտրում եմ MV, այն վստահելի է։ Եթե տաքսի, ուրեմն MV։ Հաղորդման գործընկերն է Դավշին, կազմակերպությունն առաջարկում է շինարարության համար նախատեսված բոլոր պարագաները, ջերուցման համակարգեր, միցենյակային, դրսի, մետաղապլաստե և ալյումինե դռների լայն տեսականի, իրենց բռնակներով և փականներով, երկշերտ, երաշերտ, գունավոր, անթափանց ապակիներ, ապակե փաթեթներ, ալյումինե մետաղական հեռակառավարվող դարպասներ, ծածկեր, նավեսներ, շերտավարագույններ, եվրոպատուհաններ, եվրոդռներ տարբեր գույների և ֆիրմաների, սկսած 18,000 դրամից։ Մետաղական եւ ալյումինե նորավոճ բազրիկներ, ցինկապատ եւ գունավոր թիթեղներ, ջրահեռացման կանալներ եւ խողովակներ, ջրի եւ կոյուղո պոմպեր, շինարարական բազմաթիվ գործիքներ, լամինատե հատակ, շրիշակներ եւ սալիկներ, որոնք առկա են եւ հարկ չկա պատվիրելու, լվացարաններ, խոհանոցի եւ լոգասենյակի, ապակյա լոգախցիկներ, ներկեր, պատերի, երկաթի եւ փայտի, ձգվող եւ ինքնակպչուն պաստառներ, լամինատե կահույքի պատվերների ընդունում, եվրոպատուհանների եւ եվրոդռների 100,000 եւ ավելի պատվերի դեպքում կստանաք բարդփական կամ հակամիջատային ցանց, տեղափոխումը, հների հանումը, նորերի տեղադրումը անվճար է, գործում է կանխիկ, քարտային եւ ապարիկ գնման տարբերակներ։ Դավշին, վերանորոգիր քո բնակարանը մեր օգնությամբ, մատչելի գներով։ Հաղորդման գործընկերն է Maria Beauty Salon, բազերի լամինացիա, վերականգնում, բոտեքս, կերատին, բալայաժ, վարսարդարման մի շարք ծառայություններ, ինչպես կանանց, այնպես էլ տղամարդկանց համար։ Երկար տարիներ Ռուսաստանում աշխատած հմուտ մասնագետներն առաջարկում են լավագույն սպասարկում։ Maria Beauty Salon-ում գործում են այդ մատնահարդարման եւ ոտնահարդարման ծառայություններ։ Հասցեն Խաղաղ Վանաձոր բազում Թաղամաս Համբարձումյան 17-2, թիվ 25 դպրոցի հարևանությամբ։ Maria Beauty Salon, գեղեցկություն, ինքնավստահություն։ Վարդանյանն ունե կոսմետոլոգիական, բուժական և ուսուցանման ստուդիա։
ասեղային և լազերային էպիլացիա, տատուներ մարմնի տարբեր մասերում հիմնական և ժամանակավոր, պիրսինգ, մաշկի մաքրում և խորը բուժում, տատուների և պապիլոմաների հրացում լազերի օգնությամբ, իսկ դիմահարդարման նոր մոտեցումները ձեզ կտան անկրկնելի տեսք։ Ուզում եք ունենալ առողջ մաշկ և գեղեցիկ տեսք, դիմեք բարձրակարգ մասնագետի։ Վարդանյանն ունե կոսմետոլոգիական, բուժական և ուսուցանման ստուդիա։ Սիրելի հեռուստադիտողներ, այս պահին տեղափոխվում ենք օրվա օրացույց և հասկանալու, թե պատմության մեջ այսօրը ինչ իրադարձությամբ է հայտնի, և այսօր շատ կարևոր հատկապես մեր օրերում, և որ թափառողջները շատ են, կարծես թե օրվա հետ լիարժեքորեն գնում է, այո։ Այսօր պատմության մեջ նշվում է կատաղության դեմ պայքարի համաշխարհային օր, աշխարհում ամեն տարի կատաղության հիվանդությունից տասնյակ մարդիկ են մահանում, ինչ գիտենք հիվանդության մասին, հրավ։ Կատաղությունը սուր վիրուսային զոոնոզ հիվանդություն է պոլիենցեֆալիտին բնորոշ ախտանիշներով։ Մարդու մոտ կլինիկական ախտանիշների առկայության դեպքում հիվանդությունն ավարտվում է մահով։ Բնության մեջ վարակի հիմնական աղբյուր և պահոց են համարվում գիշատիչ կենդանիները, չղջիկները, առնետները։ Իսկ կենցաղում ընտանի կենդանիները, մասնավորապես շներն ու կատուները, գյուղատնտեսական կենդանիները։ Վարակի փոխանցման մեխանիզմը մարդու անմիջական շփումն է վարակի աղբյուրի հետ, մաշկի կամ արտաքին լորձաթաղանթների ամբողջականության խախտում, կծելու, ճանկրելու, նաև վարակված կենդանու քթի միջոցով անմիջական շփման դեպքում եւ այլն։ Ահա թե ինչքան կարևոր է, եւ որ մասնագետներն ասում են, եթե շունը գծել է ձեզ, հա, պետք է կատաղության դեմ պատվաստանյութը կիրառվի, որպեսզի օրգանիզմը խնդիրների առաջ չկանգնի, ինչպես արդեն նախաբանում ասվեց, նաև այդ թվում մահացիության կարող է բերել։ Գաղտնի շրջանը 14-ից 16 օրն է, բարեկամներ, որից հետո հիվանդ կենդանին դառնում է անհանգիստ, գրգռված, նկատվում է առատքարտադրություն, հրաժարվում է խմելուց և ուտելուց առաջանում է նաև ճղաձգումների, իսկ ահա մարդկանց մոտ գաղտնի շրջանի տևողությունը 10-ից մինչև 1 տարի։ Շատություն 1 տարի կարող է այն ազդեցություն ունենալ օրգանիզմի վրա և պայմանավորված է կծած տեղով, գլուխը, դեմքը, վիզը, ձեռքերի մատերը կծելիս այս տևողությանը կարճ է, իսկ իրանը ոտքը կծելիս բավականին երկար։ Մենք շատ դեպքերի ենք բախվում, և որ թափառողջները կծում են մարդկանց, և մարդիկ ինքնաբուժության կարող են բախվել, մարդիկ ինքնակամը տատիկների դեղատոմսերով կարող են առաջնորդել, իհարկե այս դեպքում ոչ թե խորուրդ չի տրվում, այլ ուղղակի չի կարելի, բարեկամներ, պետք է անպայման կատաղության դեմ պատվաստվել։ Իսկ ինչ անել կծելու դեպքում, որն է բուժումը։ Կատաղություն հիվանդությունը սպեցիֆիկ բուժում չունի։ Կախարգելիչ պատվաստումները համարվում են նաև բուժում, հետևաբար անհրաժեշտ է կենդանիների, հատկապես թափառող, անհայտ և վայրի կծելու դեպքում անմիջապես դիմել բժշկական օգնության, վերքը մշակելու և համապատասխան պատվաստումներ իրականացնելու համար, սիրելի հեռուստադիտողներ։ Հիմա մի քիչ խոսենք լավ տեսանկյունից, որովհետև այս պարագայում իհարկե կատաղության դեմ պայքարի միջազգային օրվա հետ կապված խոսելուց մենք մոռանում ենք նաև կենդանասերներին, հատկապես շունասերներին, ինչ որ մի տեսակ լայն տարածում է գտել, ինչպես գիտենք մեր երկիրն էլ։ Եվ ասում ենք շունը մարդու օրենքով է պահպանում, շունը մարդու բարեկամն է, բայց մի մոռացիր փայտեց։ Շները ունեն 1700 համային զգայան, իսկ մարդիկ 9000, հարգելի հեռուստադիտողներ։ Եթե ձեր շնից չիպսի հոտ է գալիս, շուն պահում ես, հրավ, կամ երբևէ պահել ես։ Ժամանակին, այո, այդ հոտը միշտ գալիս էր։ Չիպսի հոտը միշտ գալիս էր։ Որտեղ ինքը թափառակ է։ Բայց նա չիպս չեր ուտում, գիտես։ Չեր ուտում։ Ոչ։ Այլ, ամենավին էլ դա չի նշանակում, որ բարեկամներ, ձեր շուն այնքան չիպս է կերել, որ նույնիսկ արդեն իր վրա չիպսի հոտ է գալիս։ Մի նախատեք նրան, քանի որ այս հարցում դուք եւս ունեք ձեր բաժին սխալը իրականում, սա մի երևույթ է, որը կոչվում է ֆրիտոֆիտ, այսինքն թաթերի տակ կուտակված բակտերիաների պատճառով շներից կարող է եգիպտացորենի հոտ գալ։ Այս երևույթի առաջացման պատճառը կարող է հանդիսանալ զբոսանքից հետո ոչ ճիշտ հիգենան, այսինքն ինչպես մարդկանց է պետք հիգենային հետևել, այնպես էլ շներին։ Շները միակ կենդանի արարածներն են բացառությամբ մարդկանց, որոնք կարողանում են հասկանալ էմոցիաները։ Բավական է մեկ հայացք, որպեսզի հասկանան, թե ինչ հոգեվիճակում եք գտնվում, ավելին նրանք կարողանում են նաև վերապրել այն, ինչ որ դուք այդ պահին զգում եք, դրա համար համարվում են
զգայուն կենթանիներ, իսկ մեծաշլաքշները ունեն 42 ատամ, իսկ ծակերը 28. Եթե մարդկանց մոտ խոսակցականը զարգանում է 1 տարեկանից սկսած, շների մոտ այն զարգանում է 1.5 ամսականից, այսինքն ոչ թե խոսակցական, այլ հաճելը։ Շանձակերը միայն 1 ամսական է լրանալուց հետո են սկսում տեսնել։ Շների քթի հետքը մարդկանց մատնահետքին նման է, ունիկալ է եւ չի կրկնվում։ Ինչպես մարդկանց մատնահետքերն են օգտագործում տվյալ անձին գտնելու համար, այնպես էլ շան քթի հետքը։ Այս մասին գիտեն շատ քննիչներ եւ կիրառում են շների մասնակցությամբ կատարված բազմաթիվ հանցագործությունների բացահայտման համար։ Շները ոչ միայն վեճի առարկա են դարձել տարիների ընթացքում կատուների հետ, այլ նաև մոծակներ։ Հիմա կասեմ ինչու՝ շների մարմնի միջին ջերմաստիճանը մարդկանց միջին ջերմաստիճանից բարձր է, այսինքն շների դեպքում, այո, 38.3-ից մինչև 39.4 է ջերմաստիճանը մարմնի, բարձր ջերմաստիճանը իր հերթին գրավում է մոծակներին և տզերին, այս իսկ պատճառով միջատների խայթոցներից շներն ավելի շատ են տուժում, քան մարդիկ, ոչ մի տենդ, ոչ մի, ինչպես ասում են, խուլ, բոլոր հիվանդությունների ականջը, որոնք հիմա նոր են, նորաձև են դարձել, այո։ Շները հասկանում են մոտավորապես 250 բար ժեստ, նրանք կարողանում են հաշվել բարեկամներ մինչև 5-ը, լուծել պարս մաթեմատիկական վարժություններ, նրանց ինտելեկտը համապատասխանում է 2 տարեկան երեխայի ինտելեկտին։ Ես հիմա մտածում եմ մեր գործընկերոջը խնդրել Իշանը հաշվի մինչև 5-ը։ Հաշվի մինչև 5-ը։ Բայց դրա համար մեզ երաժշտություն է պետք, որ մենք հասցնենք։ Մինչև 5-ը հաշվենք և գնանք երաժշտություն լսելու։ Եվ ասենք, որ 250 բար արտասանի։ Կարող օրինակ ասմունք էլ շուն 200-ից։ Ասմունք էլ, այո։ Տեսնես ինչի մասին է շան ասմունքը։ Ես այդպես էլ չեմ հասկանում շների։ Ոսկորի մասին։ Ոսկորի մասին է։ Բարեկամներ, այս պահին երաժշտություն ենք վայելում, որից հետո հանդիպելու ենք մեր տաղավարում և զրուցելու ենք մեր հյուրերի հետ, մնացեք մեզ հետ, տալիքը փոխել չի կարելի։ Ես արտասովոր էի կյանքում քո հասարակ, հոգուս հետ խաղում էիր, բայց սիրում էի ես վտակ, դե մարի ճամփակ ես, մնայց ես գնա, անոնը շուրթերին քո թող փոշի դառնա.
հարգելի հեռուստատեղներ, ասում եմ բարի երեկո, եթե հենց նոր միացաք, սա բաց սենյակն է, յուրաքանչյուր շաբաթ եւ կիրակի մենք եթերում ենք եւ աշխատում ենք ձեր երեկոն հետաքրքիր ու գեղեցիկ դարձնել։ Բարեկամներ, ինչպես արդեն նախաբանում ենք ասացինք, մեր նոր տաղավարում նոր եթերաշրջանի մեկնարկ ենք տվել եւ մեր հարևանությամբ գեղեցիկ այս տեսարանի մեղավորին Չակերտա, որ տաղավարում ենք հյուրընկալել։ Մեղավոր էստեղ այսպես, ելի հեռուստատեղներ, այս լուսանկարի պատմությունը, որը որ հայտնվեց բաց սենյակի տաղավարում, մենք խոսենք բնանկարիչ Վազգեն Մխիթարյանի հետ, այն մեղավորը, որը այս պահին էստեղ նստած է։ Մենք ասում ենք բարի երեկո եւ բարի գալուստ բաց սենյակ Վազգեն ջան։ Ողջույն։ Վազգեն, երբ որ մենք փորփրում ենք, հա, նկարներն ուսումնասիրում ենք մեր թիմով, այս նկարը անկեղծ ասեմ գրավեց ինձ։ Գրավեց, որովհետև Վանաձորը մեր բնության տեսանկյունն էր եւ ինքնատիպությամբ, հա, եթե մեր հեռուստադիտողները շատ ուրախ նայեն եւ եթե հայտնվեն այս տաղավարում, անգամ լուսամուտնից ներս մարդկանց առօրյան է երևում։ Վազգեն, ինչպես ծվեց այս նկարը։ Ի սկզբանե չէի ցանկանում նկարել որպես այդպեսին քաղաքի ֆոնը, այսինքն քաղաք նկարելու համար չէի բարձացել, անմիջապես մեր ինարգանի դասախոսների ինարգանու մենք նույնիսկ մտածենք որտեղից հարբեն։ Ինարգան ու տանիքին է, ուսանողական փողոցի, անմիջապես մեր հետևի շենքն է։ Լիալուսին նկարելու էի գնացել, որպես այդպեսին հեռախոսից մեջ հատուկ ծրագիր կա ու ժամային տենց ֆիքսած, երբ է դուրս գալու եւ այլն, տեխնիկան պատրաստ, սպասում եմ, որ գեղեցիկ լիալուսին նկարեմ ու կես ժամ ուշանում է, 20 րոպեով է, սպասում եմ կես ժամ 40 ու ամպերը արդեն ծածկել են, արդեն ծածկել են, ինչ որ սիլուետ լուսնից չնչին հատված երևում է, շրջվեցի հակառակում արդեն, որ նայեմ դեպի քաղաքին, տեսա ավելի հրաշալի մայրամուտ այդ հատվածը, որովհետև այդ տվյալ ժամանակ, երբ որ նկարում էի, մայրամուտները շատ ընտիր էր ու ժամանակ չէր լինում աշխատանքի հետ կապված, ես նորս զբաղվեմ ֆոտո զբաղվեմ, շատ համապատրաստից ստացվեց, մի քանի կադրից իհարկե ժամանակ այն մեր տաղավարում շատ շատ սիրուն է ստացվել։ Վերևում մայրամուտ այնտեղ ձյուն է նստած, ինչպես ասում են այստեղ։ Դե քանի որ տարին 12 ամիս գրեթե լորիում ձյուն է լինում։ Մարտ, եթե չեմ սխալվում, մարտ ամսին վերջի դատա, մարտ ամսին եմ նկարել։ Այդ ժամանակ սպասում էի այդ իրադարձությանը, որ լիալուսին ու ցերեկով արինում, այսինքն հլը չի անցել երեկոյան հատվածը ու պետք է սիրուն ստանայի, ինչ ուզում եմ, մտածած քանի օր սպասում եմ, բայց ստացվեց այլ այլ ֆոտո, այլ պատկեր։ Ինչքան ժամանակ է, որ զբաղվում եք նկարելով եւ ինչ են տալիս ձեզ, երբ որ մարդիկ նայում են ու հիանում են այդ նկարով։ Այսպես կամ պատած, անչափահաս տարեկից, երբ որ սկսել եմ քայլել, քերիս լուսանկարչությամբ զբաղվում էր, շատ է դուր եկել քաշել, այնց հետո արդեն ունեցա թվային ֆոտո ապարատ ունեցա, որ հələ այդ ժամանակահատվածը գնանք ընկերներով նկարվենք, դու նկարի բան, այսպես մի հատ իրավիճակ էր ու ժամանակի ընթացքը արդեն տարա որպես թվայինից անցա հայլային տեխնիկային զերկալնի ֆոտոապարատին անցանք, այդ հատվածից սկսեցի արդեն ավելի ուրախ լինել ու առօրյա մեքենայի մեջ է եւ դրոնը եւ ֆոտոտեխնիկան օբյեկտիվներով, չէ, սա Nikon ֆոտոապարատով էի նկարել ու ասեմ, որ նոր էի անցել full frame-ի, դրանից առաջ crop տեխնիկայով էի նկարում, հիմա սա full frame-ով սկսեցի նկարել, ինքը լուսային ավելի օբյեկտիվներ, ավելի լույսը թափանցելու հետ կապված ավելի լավ հնարավորություն ունեցա, լավ ֆոտո ստացվեց ինքն իրեն։ Վազգեն ջան, լուսանկարիչ որպես, եթե խոսենք, կարող ենք համարել ձեզ համար որպես մասնագիտություն եւ ապրելու միջոց։ Տարերք առօրյա ինձ համար չեմ համարում որպես ես պրոֆեսիոնալ բնանկարիչ, դրանից կոմերցիոն եւ այլն, բայց քաղաքում ինձ ընկերները, իմ լուսանկարիչ ընկերները, երբ որ խոսում ենք, ասում եմ, նո առօրյա խոսակցականով ես ինչ նկարիչ բան, ասում եմ, միասը էլ ախորպես։ Այո, միասը։ Հատկապես այլևս միասը։ Միասը։ Ինչ եք սիրում նկարել։ Հիմնականում երբ որ շաբաթ կիրակի նախ ես Վանաձոր համայնքապետանի գնում եի քարտուղարն։ Պատասխանատու ստորաբաժանման քարտուղարը, գնումների շահ կազմակերպության կատարողական ակտերով եմ ես զբաղվում։ Շաբաթ կիրակի երբ որ ժամանակ լինում է ու ընտանեկան այլ կարևոր ինչ-որ բան չկա, հաստատ ուսապարկուսից սարերն եմ ես։
Վանաձորի եւ Արհեսագլորու մարզից որ հատվածն է, որ անընդհատ նկարելու, այսպես միշտ քաշում է ինչ որ մագնիսական ուժով, որ այստեղ շատ սիրուն նկարներ են ծնվում, կա այդպիսի հատվածը, որ ձեզ համար կոնկրետ։ Հա, ինձ շատ դուր է գալի, որպես ձեր ասած ձևի, որ քաշող ենց հատված է, դեպի Թեժլերի հատվածը, ֆիալետով ու լեռնտով ու տարբեր եղանակների, ես ընդդեմ մի հատ տեղ ունենք, անունադրել ենք ապրելատեղ։ Մենք միշտ այդ ապրելատեղը մենք ես իմ լուսանկարիչ ընկերները տարբեր եղանակներին ունեն ստեղծած պատկերներ։ Եվ որ եղանակին եք սիրում նկարել եւ օրվա որ ժամը։ Օրվա հիմնականում ընտրում եմ մայրամուտից մի փոքր առաջ, որպեսզի լույսը ուստվերի գործընթաց ֆոտոյի մեջ ավելի հաջողորեն։ Իհարկե մշակելուս Photoshop ծրագրով աշխատելուց հետո էլ ավելի էֆեկտիվ պատկեր է ստացվում, բայց ամենայն դեպս լուսանկարիչ պետք է լույսն ստվեր ճիշտ տարբերի, որպեսզի ստանա իր ցանկացած պատկերը։ Եթե լուսանկարին անընդհատ մենք նայում ենք եւ այնպիսի լուսանկար է, որ անընդհատ ուզում ես տեսնես ինչ է կատարվում Վանաձորում այդ օրվա այդ ժամին։ Նույնիսկ գիտեք ինչի շեցի, մեր գործընկերներից այ այստեղ հավանաբար ես կարողանամ ցույց տալ, թե ոչ։ Լավ, ասենք հետո փորձենք կադրով ցույց տալ։ Այստեղ կար մեքենա, հա՞։ Զիլ մեքենա։ Զիլ մեքենա։ Նայում ենք, ասում եմ, այնքան պատկերավոր է Վանաձորի կոլորիտը ներկայացված այստեղ, որ դա պարզապես դա մեր գործընկերներից մեկի հորեղբոր մեքենան է։ Այո։ Ընդդիմ։ Հետ ստացվել է, որ դուք խորանաք ձեր լուսանկարի մեջ եւ տեսնեք պատմությունը, օրինակ, այս թաղամասում այս լույսը վառվում է, այնտեղ լրիվ ուրիշ պատմություն, որպես արտիստիկ sense այսպես խորանալու։ Նույնիսկ մենք խորացանք այնքան վազքեն, որ բոլորս գտանք մեր բնակարանները։ Այո։ Վերջի շրջանում, երբ որ զբաղվեցի արդեն դրոնային տերևից լուսանկարելու, վիդեոնկարանելու աշխատանքներով, շատ ինձ դուր եկավ Վարդգես Պետրոսյանի քաղաքի կիսաբաց լուսամուտները։ Այո, եւ դուք հաճախ եք այդ ստեղծագործության այդ դրամատիկ հատվածներից, այդ քաղաքին նմանեցված ունեմ մեծ շարքը վիդեոներին, որ կոլորիտ ներկայացնող, քաղաք ներկայացնող իրավիճակներ են։ Նու կոնկրետ Վանաձորի հետ կապված ունեմ 4 թե 5 նկարահանած այս վիդեոհոլովակ, որ կոնկրետ դեպքերի հետ կապված է նկարահանվել ու կոնկրետ մտքերը իմ գրքից, իմ գլխի մեջ ա եղել արդեն, ես ոնց եմ այդ ամեն ինչը եւ մոնտաժանելու եւ նկարելու։ Գուցե մի օր ֆիլմ որոշեք թողարկել։ Աստված, տեսնենք։ Շատ լավ։ Արհեստարակ որպես լուսանկարիչ շատ եք օգտագործում արհեստականությունը, թե սիրում եք բնականին մոտ եւ այս քաղաքականությունը ինչպես եք դրել ձեր նկարը։ Բնականին մոտ, բոլորը բնականին մոտ։ Այսպես կոչված գունային երանգները, երբ որ ես փոխում եմ, ինքը բնականին մոտ է։ Պատկեր կա, որ X իրավիճակում ես լույսը սխալ եմ ընտրել, էքսպոզիցիա կոչվող հատվածը կամ դիաֆրագմա է։ Բաներ կա, որ ես ինքս աշխատում եմ դրա վրա, բայց գունային առումով ոչ մի բանի ձեր չեմ տալի, այսինքն ձեր կեմ տալի բնականի մեջ, բայց աչքի տեսանելիության չափի մեջ։ Ձեր նկարը մեծ հաջողություն գտավ արդեն իսկ, դուք շատ սիրեց մեր կողմից տեսնեք ձեր լուսանկարը եւ վստահ եմ ձեր այդ պահի ակնթարթների վերամիավորումը կտեսնեք մշտապես ձեր էկրաններին, այսպես հաճալի է։ Եթե ունեք ավելացնելու ինչ-որ բան կամ առաջիկայում գուցե ձեր ոլորտի հետ կապված անելիքներ, չեք մտածում ցուցահանդեսի մասին օրինակ։ Ընկերներս եւ աշխատանքային գոլեգաներս, ընկերներս մի ժամանակ կար, որ ես առորյան եւ կենցաղը շատ չէր զբաղեցնում ինձ, ու զբաղում էի իմ ցանկացած ֆոտոնկարության մեջ, օրինակ զբաղում էի թռչունների, այն տեսակ թռչունները, որ եւ այստեղ ծներում են եւ չվող թռչունների նկարում էի բան, ու ինձ առաջարկում են, որ կարող եմ որ մտածես այդ սիրուն պատկերները, այդ թռչունների պատկերասրահում ցուցահանդես, ու ճիշտ ասած այս առորիա աշխատանքային եւ այլն դե քաղաքապետան ժամանակ չունես այլ բանով զբաղվելու, որովհետեւ բավականին մեծ աշխատանքը քաղաքի հետ կապված ու պատասխանատվությունը լավ ավելի շատ։ Բայց հիմնականում ֆոտոխցիկը ինձ մոտ է ու հա ստեղծա, այսպես ասած, ստեղծագործում եմ։ Հանգստացնում է առօրյա աշխատանքը հոբի տեսանկյունից։ Պարտադիր։ Առաջինը որպես հոբի ինձ լուսանկարչությունն էր, որտես այն շուտ X բաներ ստացվում է ու իմ լուսանկարիչ ինձնից լավ ավելի շատ փորձ ու
ներդրում ունեցած քաղաք նկարելու եւ այլն, ասում եմ որ օքեյ է, փորձի շատ լավն է, ու այնպես ստացվեց, եւ ստացվեց նաեւ այս լուսանկարը, որ ինձ շատ դուր եկավ, արդեն մեծ ֆոնի մեջ դետալները շատ ընտիրա։ Շնորհակալ ենք։ Շնորհակալ ենք նախ այս գեղեցիկ աշխատանքի համար եւ շնորհակալ ենք համագործակցային լինելու համար եւ այն, ինչպես ասում են, առաջին հերթին մտել է մեր կոլեգաների սրտերը ու վստահ եմ նաեւ առաջկա մեր հյուրերի։ Շատ ընտիրա, շնորհակալություն շատ։ Ձեզ էլ շնորհակալ։ Իսկ մեր տաղավարում այս գեղեցիկ, այս հրաշալի լուսանկարի հեղինակ, բնանկարիչ Վազգեն Մխիթարյանն էր, ցանկանանք բազմաթիվ հաջողություններ եւ պահանջենք ցուցահանդեսներ ու ֆիլմեր Վազգեն։ Շնորհակալություն շատ։ Շնորհակալ։ Հարգելի հեռուստատեսական ցանակեք Տելֆորտուն, ամենք հանդիպել ենք վարկյաններ անց։ Աշխարհիտակին կա մի քաղաք, որտեղ բոլորն են բարի, մաքուրանք եւ սպարզուն շիտակ ենք, ու ազիզը թեմա չի, ավաբշե թեմա չի, թե մտածում ես միամիտ ենք, անկեղծի հետ մի խառնի, միշտ պարտում միշտ ասիվով իմ սիրելի նորեցի, դուք ունեք բազում թաղեց, մեր մոտ բազում նա հենց թաղ, դուք ունեք սիրուն լիլի հովեց, իսկ մեր մոտ երեքովեց, խեղտում ա քեզ ամարվա շոքը, դու վանաձոր համեցի, ոչ թե գնահուն ա ստանում տանգներով տուն վարձի, մինչ դու կնստեք հսկանավեր, մենք էլ կգնանք դբալավեր, ուզում ես լինել օրեցի, դա այդքան էլ հսկան չի, էլ չեմ ասում վանաձորցի, այ աղբեր խաղու պարչի, ուրել ուզում ա որ լինեմ ես, կմենա վանաձորցի, միշտ կմենաս դու ինձ սրտում գերեզգության տագուի, ս տաբոյու սվյազում նավեկի ա, ты жизни счастье любовь моя, լամի բան ասեմ, հմի կարծնեք անչի մարգանք վանաձոր, ու շատ իր լսեք ասեմ, էստեղ բոլորը հյուրասեր է, պատմություն էլ դարավոր, միշտ կմնաս դու ինձ սրտում իմ սիրելի վանաձոր, միշտ կմնաս դու ինձ սրտում իմ սիրելի վանաձոր, ամիշտ կմնաս իմ սրտում իմ սիրելի վանաձոր. Հարգելի հեռուստադիտողներ, եթե հենց նոր եք միացել, ասում եմ, որ սա Պացենյակն է, որ եթերում է եւ որն անդրադառնում է մարզում եւ ինչու չէ մարզից դուրս նաեւ մեր տարբեր ծառայություններ մատուցող գործընկերներին, մեր համակարգացիներին, մեր համերկրացիներին եւ առհասարակ խոսում է ու բարձրաձայնում այն կարևորի մասին, որ նարժե այս լսարանից։ Հարգելին ես այս պահին հետաքրքիր կարևոր գեղեցիկ բարի լուրով են եկել, Ռաֆը կասի, թե լուրի հետ կապված ովքեր են մեր տաղավարում։ Բարի լուրի հետ կապված ես ասեմ, որ մեր նոր տաղավարի Անդրանիկ հյուրերն են, ովքեր ինչպես ասում են, ոտները խերով լինի մեր տաղավար, եւ նրանք մեր առաջին հյուրերն են, եւ սիրով պետք է ներկայացնենք, թե ովքեր են նրանք։ Ասարյան Barber Shop-ի հիմնադիր Ռուսլան Ասարյանն է մեր տաղավարում, եւ նույն, ինչպես ասում են, նույն վայրի պատահարդար, այո, Ինեսա Երիցյանը։ Մենք ասում ենք բարի երեկո եւ բարի գալուստ Բացենյակ։ Բարի գալուստ, հարգելի հյուրեր։ Սիրով ողջունում ենք Բացենյակի անձնակազմին, ձեր հաղորդաշարը ողջունելով։ Ամենամեկնարկում նախ ուզում եմ ձեզ շնորհավորել նոր տաղավարի կապակցությամբ, շատ հետաքրքիր, շատ եղեցիկ լուծումներ, շատ հետաքրքիր, առավել ևս երբ որ թիկունքում քոսրելի երեկոյան Վանաձորն է։ Ձեր տունն էստեղի ծերևում է։
մի քիչ որ ուշադրի փնտրենք, հաստատ կգտնենք։ Մենք ստեղծենք այդ ժոպեները, հա, մենք բոլորս տանն ենք, մենք բոլորս վանաձորում ենք։ Այո։ Այնպես որ շնորհավորում ենք ձեզ նույնպես եւ շնորհակալություն ենք հայտնում մեզ հյուրընկալելու կապակցությամբ։ Շնորհակալություն։ Եվ հավաքվելու առիթը նոր հասցեն է, հա, նոր հնարավորություններով։ Եկեք սկսենք անունից։ Ինչու այդպես եւ ինչ եք առաջարկում դուք, ինչով եք առանձնանում դուք։ Շատ լավ։ Անունի ընտրության հարցում էական մեծ փնտրտուքների մեջ չեն եղել, պարզապես ազգանունին համահունչ, վերջերս հավանաբար նաև թրենդային է դարձել հենց ազգանուններով ներկայանալ կամ հիմնել ծառայություններ, սրաներ, կենտրոններ, կապ չունի ինչ ուղղվածությամբ, ու ներկայանալ ազգանունով, այդպես կարող ենք բազմաթիվ ներկայացնել։ Ամենակարևորը, որ ավարտվում է յանով եւ հայեցի, դա անունի հետ կապված պարզապես մեր ազգանվան անունով ենք ընտրել հմայքի սրահի եւ համանուն բարբերշոփի անունը։ Իսկ ինչով ենք առանձնանում, առանձնանում ենք մեր լուծումներով, մեր մոտեցումներով, մեր շփումներով։ Իրականում մենք չենք ստեղծել մի սրահ, որտեղ հնարավորություն կա ստանալ ծառայություններ։ Մենք ստեղծել ենք մի վայր, մի միջավայր, մի մթնոլորտ, որտեղ յուրաքանչյուր այցելու, յուրաքանչյուր հաճախորդ, յուրաքանչյուր մտերիմ, ընկեր կամ ով նույնիսկ առաջին անգամ գալիս է անծանոթ եւ հետո դառնում հարազատը մեր ջերմ թիմի, ստանում է իրեն անհրաժեշտ ծառայությունները, իսկ ծառայությունները ստանալու ժամանակահատվածը ուղղվում է հաճելի միջավայրում, գեղեցիկ հնչողության, երաժշտության ներքո, դրական աուրայով լի միջավայրում, որտեղ հաճախորդները շատ հաճախ գալիս են եւ բարձրաձայնում այն մասին, որ գալիս ենք ձեզ մոտ հանգստանալու։ Այո։ Իսկ դա համարում եմ, որ մեր ամենաառաջին ու կարևոր ձեռքբերումներից մեկն է։ Հրաշալի է։ Այսինքն ստեղծել եք ջերմ միջավայր, նաեւ ընտանեկան միջավայր, որպեսզի մարդիկ իրենց ավելի ջերմ զգան, հա, այդպես։ Շատ ճիշտ եք նկատում, Ռաֆայել ջան, ընտանեկան միջավայր կարելի ասել նույնիսկ հենց բարի բունի իմաստով, բացի այն, որ մեր միջավայրը իրոք ընտանեկան է, նաեւ բարի բունի իմաստով, որովհետեւ սրահում աշխատում եմ ես, կինս ու էլի մեզ հարազատ մտերիմ մարդիկ, ովքեր որ կարծես թե մի ընտանիք ենք դարձել։ Իսկ ծառայությունների մատուցման առումով էլ ստեղծել ենք այն մթնոլորտը, որ ցանկացած զույգ, ընտանիք, ամուսիններ ենթադրենք հրավիրված են գեղեցիկ միջոցառման եւ հյուրեն ընտանիքով, չմտածեն ամուսինը որտեղ գնա իր սպասարկումն ստանալու, կինը որտեղ, որ հասցեում, որ սրահում։ Մեզ մոտ այդ ամենը կոմպակտ ու համալիր կերպով հնարավորություն են ստանալու եւ ամուսինները, եւ կանայք, եւ երեխաները, որտեղ ծառայություններ կան առանձնացված նաեւ անչափահասների համար։ Այնպես որ սիրով բոլոր տարիքային խմբերի եւ բոլոր սեռի ներկայացուցիչներին մեզ մոտ ընդունում ենք, ճանապարհում եւ անհրաժեշտ ծառայությունները սրտանց ու սիրով մատուցում։ Շատ լավ, եկեք խոսենք հենց ծառայությունների մասին, հա, ինչ է առաջարկվում։ Մեր սրահը առաջարկում է մատնահարդարման, դիմահարդարման եւ վարսահարդարման ծառայություններ։ Մատուցումը ինչպես կանանց, այնպես էլ տղամարդկանց եւ երեխաների ծառայություն։ Կատարվում է նաեւ տղամարդկանց մողոքի խնամք։ Երեխաներին կատարում ենք նորաոճ եւ ոճային սաներվածքներ, կտրվածքներ։ Իդրում են ծառայությունների, ուզում եմ նաեւ ներկայացնել մի շատ հետաքրքիր ծառայություն։ Պայմանականորեն անվանել ենք կոմֆորտ ծառայություն հատուկ հարսիկների համար, նրանց կյանքի ամենակարևոր, ամենահիշարժան օրվա կապակցությամբ, երբեմն հարսիկների համար ավելորդ դժվարություն եւ խոչընդոտ է իրենց ամենագեղեցիկ օրվա նախապատրաստությունը զուտ ժամային գրաֆիկի առումով։ Շատ հաճախ մեր գեղեցկուհի հարսիկները առավոտյան ժամը 6-ից 7-ից արթնանում են, կիլոմետրներ անցնում, առավել եւս երբ որ նրանք Վանաձորի բնակիչներ չեն։ Կիլոմետրներ կտրում, անցնում, գալիս Վանաձորում իրենց պատրաստությունը, նախապատրաստական ողջ ընթացքը ծառայությունը ստանում, այնուհետև նախապատրաստվում հարսանիքին։ Մենք այդ բեռը վերցրել ենք մեզ վրա։ Մեր դիմահարդարը եւ վարսահարդարը անհրաժեշտությունից ելնելով նաեւ մատնահարդարը այցելում են հարսիկի բնակության վայր, իրենց նշված հասցե, նույնիսկ գյուղերում։ Ծառայությունը տեղում իրականացնում,
Հարսիկին հնարավորություն տալիս լինել ավելի հանգիստ, հրաշալի, լինել ավելի պատրաստված եւ ժամանակ անտեղի չվատնել ճանապարհի վրա ու բազմաթիվ այլ խոչընդոտներ վերցնում ենք մեզ վրա, որպեսզի մեր հարսիկները, գեղեցկունները ժպտան ու երջանիկ լինեն։ Շատ լավ, շատ կարևոր ու գեղեցիկ տարբերակ։ Դրա համար եք ասում ընտանիքը վեկեք, հա, երեխեքն է զբաղվելու բան կունենա։ Շատ լավ, շատ մրցակցային է դարձել այսօր այս ոլորտը։ Ինչ եք անում եւ ինչն է ձեզ համար կարևոր, որ ձեզնից սովորեն։ Ինչու ընտրել ձեզ։ Եվ այո, եւ ինչու ընտրել ձեզ։ Ընտանեկան գաղափարի մասին շատ կարևոր է, հատկապես փոքր քաղաքներում, բայց նաև այս տենդենցի մասին, որ շատ է եւ պետք է որակը լինի առաջնային։ Ինչ է կանոն որակի պահպանությունից միջև ոլորտնային է, որ եւ առողջական եւ այլ խնդիրներով մարդիկ չբախվեն։ Այս մասով ինչ կարող եք ասել։ Շատ լավ, շատ ճիշտ ու շատ տեղին հարց։ Սկսենք մրցակցությունից թերևս։ Այո։ Մրցակցության առումով միայն այն հատվածում, որտեղ տեղակայված է մեր բարբերշոփը, մեր մայքի սրահը, միայն այդ նեղ շրջակայքում կան առնվազն 10-նյակ եւ ավել մայքի սրահներ, երեսկության սրահներ, անկախ ձևակերպումից։ Այո։ Սրահներ, որոնք մատուցում են ծառայություններ, որը մատուցում ենք նաեւ մենք։ Ինչու պիտի հաճախորդը ընտրի մեզ, այլ ոչ մի ուրիշ սրահի։ Պիտի ընտրի մեզ զուտ այն պատճառով, որ արդեն իսկ առավելություններից մի քանիսը ներկայացրեցի՝ մթնոլորտ, շփում, վերաբերմունք, սիրալիրություն, ներսում մեկը մյուսի նկատմամբ եւ արտաքին մյուս հաճախորդների հետ կապված։ Իմիջիայլոս պատկերացրեք իրավիճակ, երբ հաճախորդը մտնում է մեր գեղեցկության սրահ, մեր բարբերշոփ, եւ ենթադրենք պիտի ծառայություն ստանա անձամբ ինձ մոտ կամ բարսահարդարի, կապ չունի նրան, որ մասնագետը կդիմավորի առաջինը, ով առաջինը կհանդիպի նրան։ Նույն ջերմությունը, սերը, հոգատարությունը ստանում է առաջին հանդիպած մասնագետից մինչև նրան սպասարկող մասնագետը։ Իսկ դա կարծում եմ այսօր մրցակցության առումով ցանկացած հաճախորդի համար կարևոր է։ Հաճախորդները սիրում են լինել ուշադրության կենտրոնում, սիրում են զգալ իրենց գնահատված, իրենց լսված, եւ միջավայրը, որտեղ որ ստանում են իրենց ծառայությունները, լինի ոչ թե այսպես ասած խոսակցություններով կամ չակերտավոր թեմաներ կնարկան, այլ դրա փոխարեն լինի հաճելի երաշտություն, լինի առողջ մթնոլորտ ու ինչու՞ չէ, հյուրասիրություն, թեյ, սուրճ, երբեմն նաև կոնյակ։ Այնպես է կանոն, որ մենան հաճախորդները գան ու հաճախ գան։ Իհարկե, որովհետև ցանկացած հաճախորդ սպասարկման ոլորտում կարևոր է եւ սրահի եւ տնօրինության եւ ընդհանրապես բրենդը կայացնելու գործում։ Այո։ Ամենակարևոր արժեքներից մեկը, որ կարող եմ հիմա ընդգծել, որ մեզ այցելած հաճախորդներից առնվազն 90 եւ մի փոքր նույնիսկ ավել տոկոսը, լինելով նորաբաց սրա, ծառայություններ մատուցող նոր կենտրոն, հաճախորդների այցելությունները կրկնվել են, դարձել երրակի, քառակի եւ այլն։ Դա խոսում է այն մասին, որ մարդիկ մեզ մոտ գտել են այն, ինչ չեն գտել այլ վայրում, որտեղ որ միանշանակ մինչև մեզ այցելելը իրենք սպասարկվել են այլ հասցեներում։ Եթե ինչ որ բան պատճառ է դարձել, որ տվյալ հասցեում դադարեցնեն իրենց ծառայությունները ստանալ եւ այցելել մեզ, եւ մեզ մեկ անգամ այցելելուց հետո կրկնվելու է նրանց այցը երկրորդ, երրորդ անգամ, խոսում է այն մասին, որ մենք ճիշտ ճանապարհին ենք։ Բարի ընթացք եք մաղթում, իհարկե, ճանապարհ։ Ունի ջերմընդունելությունը, ընտանեկան միջավայրը, բայց նաեւ շատ կարեւոր է մասնագետների ճիշտ ընտրությունը։ Եվ հենց այստեղ որակի մասին կուզեմ անպայման շեշտենք։ Նաեւ կուզեմ անդրադառնալ նախորդ հարցի երկրորդ կետին։ Խոսքը գնում էր մասնագիտական որակավորման, մասնագետների, այժմ Ռաֆայել տված հարցը, մասնագետների ճիշտ ընտրության եւ այլնի մասին։ Մեր մասնագետները, սկսած ինձնից մինչեւ բոլոր թիմի բոլոր անդամները, անընդհատ անցնում են զարգացման, կատարելագործման նոր հմտություններ ձեռք բերելու, անընդհատ սովորելու ճանապարհ։ Ժամանակին համընդհատ։ Անընդհատ։ Բոլոր մասնագետները շատ հաճախ մասնակցում են համաշխարհային բրենդների կամ տվյալ ոլորտում կայացած առաջատար մասնագետների վարպետության դասերի,
ատեստավորվում, ստանում լիցենզիաներ, սերտիֆիկատներ, ասեմ ավելին, որ նմանատիպ վարպետության դասեր կազմակերպվել են արդեն իսկ նաև մեզ մոտ, մեր սրահում, մեզ մոտ կազմակերպված վարպետության դասերից կամ համաշխարհային բրենդներից կարող եմ օրինակ ներկայացնել Վելլա ֆիրման, որը Վանաձորում տարվա ընթացքում, յուրաքանչյուր տարվա ընթացքում իրականացնում է միայն մեկ վարպետության դաս, և այս տարվա կայացած վարպետության դասը տեղի է ունեցել հենց մեզ մոտ։ Պարտավորեցնող է շատ, որ դեռևս չունենք անցած երկար ճանապարհ, մեծ փորձ մեր թիկունքում, բայց Վելլան և իրենց մասնագետները վստահելով մեզ, իրենց վարպետության դասընթացը կազմակերպել են հենց մեզ մոտ։ Շատ լավ։ Եվ հենց այստեղ նաև որակական և հիգենայի, կուզեմ, որ մատնահար դառնեք, չէ՞, դուք նաև կենտրոնի, կուզեմ նաև այս տեսանկյունից խոսել, որովհետև այցելուն և մտնում է ինչ-որ կենտրոն, ամեն դեպքում մտահոգություն, մտավախություն կա, որ ինքը լիարժեք հետևում է այս ամենին, ձեզ մոտ ինչ աստիճանի վրա դրված։ Ամենաբարձր աստիճանի վրա, սկսեմ այնտեղից, որ հենց մասնագիտության բուժ աշխատող եմ ու յուրաքանչյուր գործիքի ստերիլության ու մաքրության հարցում 100% մաքրությունը տիրում մեզ մոտ։ Եվ այսպես մասնագիտական աչքով եք հաստորեն հետևում։ Միանշանակ։ Հրաշալի է։ Ի լրում են Ինեսայի խոսքի, մաքրության առումով մեզ մոտ այդ պահանջները իմ կողմից դրված են ամենաբարձր աստիճանի, և որպես օրինակ հենց ես եմ աշխատում նման սկզբունքով, բարձր հիգենա պահելու առումով։ Ենթադրենք հաճախորդը, որ սափրվում է մեզ մոտ, իմ կամ մյուս բարբերի, Դավիթի, ամեն անգամ իր սպասարկումը սափրվելուց հետո, դեմքի չորացումը լվացվելուց հետո կատարվում է մեկ անգամյա օգտագործման սրբիչներով, ինչը իրականում այսօր Վանաձորի շատ-շատ սրահներում, արսավիրանոցներում կամ այլ ծառայություն մատուցող կազմակերպություններում հազիվ թե հանդիպես կամ մի քանի տեղ միգուցե։ Շատ լավ։ Խոսենք անակնկալներից, ակցիաներից, գուցե ունեք լինելով նորաբաց։ Ռպտացին, դա նշանակում է ունենալ հեռուստադիտողներ։ Ակցիաները այս կարճ ժամանակահատվածում դարձել են մեր անբաժան ընկերը և հաջորդում են մեկը մյուսին, ու որոշել ենք օրինակ ակցիաներ իրականացնել կախված հենց մասնագիտական տոների հետ։ Ակցիա ունեցել ենք բուժաշխատողների օրվա հետ կապված, ակցիա ունեցել ենք ընդառաջ գիտելիքի օրվա, սեպտեմբերի 1, առջևում ակցիա ունենք սպասվող մանկավարժների մասնագիտական տոնին, օրացույցին հետևում ենք, փորձում ենք ետ չմնալ և տեղական, և համաշխարհային տոներից, և հնարավորություն տալ տվյալ մասնագետներին իրենց մասնագիտական տոնին ընդառաջ կամ հենց այդ օրով ստանալ ծառայություն։ Իրականում, անկեղծ որ լինեմ, գումարի տարբերությունը, վճարվելիք գումարի տարբերությունը, թող որ կազմի ընդամենը 20-30%, երբեմն 50%, իրականում գումար վճարող մասնագետի համար, դա այդքան էլ մեծ գումար չի, իսկ այդ ընդամենը 30 կամ 50%-ի վերաբերմունքը, որ ինքը իրեն զգա շոյված, գնահատված, հիշված, ես օրինակ շատ գեղեցիկ ու շատ հետաքրքիր կլինի ինձ համար, որ հայտարարված օրինակ մանկավարժների տոնին ընդառաջ ակցիային մեր սրահում հանդիպեմ իմ մանկավարժներին, սկսած դպրոցից մինչև բու, քոլեջ և այլն, ու այդպես կարծում եմ, որ մասնագետները կլինեն բուժաշխատողներ, կլինեն արվեստի մարդիկ, կլինեն մանկավարժներ, իրենց մասնագիտական տոների ընդառաջ միշտ ունենում ենք ակցիաներ։ Ակցիաներին զուգահեռ նաև ունենք նվերքարտեր, նվերքարտեր կարող են ստանալ այն մարդիկ, ովքեր որ առնչություն ունեն կամ ունենում են մեր սրահի որևէ աշխատակցի հետ։ Ռաֆայելը գիտի, նաև բարբեր լինելու զատ հանդիսավար են, կոլեգաներ ենք, այո, հանդիսավար, և շատ հաճախ ստացվում է այնպես, որ նաև միջոցառումների ընթացքում շատ հետաքրքիր է ստացվում, երբ որ գեղեցկուհիները, աղջիկները հատկապես ստանում են նվերքարտեր, զգում են իրենց շոյված, շատ հետաքրքիր, անակնկալի են գալիս։ Նվերքարտերի հետ կապված մի շատ հետաքրքիր բան ևս կուզեմ բարձրաձայնել,
նվեր քարտ կարող են մեր մոտ ստանալ ոչ թե ստանդարտ նվեր քարտեր։ Ստանդարտ նվեր քարտերից բացի նվեր քարտեր կարող են նվիրել նաև հատկապես այդ տղամարդիկ իրենց սիրելիներին, իրենց ընտրյալներին, նրանց պահանջմունքներին համահունչ։ Այսինքն սահմանել որոշակի չափ գումարային, նվեր քարտը նվիրել իր ընտրյալին, մայրիկին, գեղեցկուհուն, քրոջը եւ այդ փաթեթի բոլոր ծառայությունները, սրահում մատուցվող բոլոր ծառայությունները նվեր քարտին համարժեք, տարբեր ժամանակահատվածների ընթացքում սպառելու հնարավորություն տալ։ Ահա, այսինքն նույնիսկ ժամանակահատվածը կարող է։ Մենք նվեր քարտի սահմանաչափը որոշում ենք կամ գրում ենք ըստ պատվիրատուի ցանկության։ Եվ համարժեք գումարի ծառայությունները տարբեր ժամանակահատվածում հնարավորություն ենք տալիս իր նվիրած անձին ծառայություններ ստանալու։ Շատ լավ, շնորհակալություն։ Խնդրում եմ նաև տեղեկացնենք աշխատանքային ժամերը եւ որտեղ ենք ի վերջո գտնվում։ Աստիճան գտնվելու վայրը, հա։ Շատ լավ։ Ասիլյան բարբերշոփը գտնվում է Վարդանանց 86 գից 1 դրոբ 2 հասցեում։ Մեզնից շատ չենք հեռու։ Հարևաններ են գրեթե մի խաշմերուկի տարբերությամբ։ Իսկ հատուկ վանաձորցիների համար դե մենք հասցեները ներկայացնելու մեր ուրույն տարբերակներն են, չէ՞։ Արցախ քուրակի վերևը։ Արցախ քուրակի վերևը երաշտական քոլեջի հարևանությամբ։ Այո։ Կինոյի և թատրոնի պետական ինստիտուտի մասնաճյուղի հարևանությամբ անձամբ անմիջապես գտնվում է Ասրյան համայնքի սրահը։ Աշխատանքային ժամերը 9-ից մինչև 18:00-ն։ Երբեմն այստեղ մի քիչ նրբություն ունենք այն առումով, որ շատ հաճախ հատկապես տղաները, ռաջան, սիրում են սպասարկում ստանալ ավելի ուշ ժամերին։ Բոլոր այն հաճախորդները, ովքեր որ չեմ ուզում տարանջատել որևէ հաճախորդի, բայց ամեն դեպքում ունենք հաճախորդներ, որ անգլերենով կոչվում են VIP։ Այն հաճախորդները, ում որ պետք է սպասարկում տրամադրել, ենթադրենք 19:00-ին կամ 19:30-ին ենթադրենք, պայմանավորվածության դեպքում հնարավոր է մեր հարգարժան հաճախորդին իր ցանկալի սպասարկումը տրամադրել իր ցանկալի ժամին։ Շատ շատ լավ։ Այսինքն ամեն բան արվում է, որպեսզի հաճախորդը միշտ ճիշտ դուրս գա պաստորեն։ Ճիշտ դուրս գա եւ իրեն լավ զգացնի։ Այո։ Շնորհակալություն։ Եթե ունեք հավելելու ինչ-որ բան, խնդրեմ, քեսնից սկսենք։ Հավելելու իհարկե ունենք, որովհետեւ առաջին հերթին ուզեմ եւս մի անգամ շնորհակալություն հայտնել հյուրընկալության եւ ժողովրդի համար։ Եվ խոսում էինք նվեր քարտերից, ակցիաներից, սիրով ձեզ փոխանցեմ նաև մեր գեղեցկության սրահի, մեր բարբերշոփի այցելության նվեր քարտեր, սիրով կսպասենք Ասրյան բարբերշոփը եւ Ասրյան համայնքի սրահը իր ողջ թիմով սպասում է ձեզ եւ մեր համակարգացիներին, մեր ընկերներին, ծանոթներին եւ անծանոթներին։ Շնորհակալություն։ Ես էլ առաջիկա մտածում եմ ինչ տոն կա մանկավարժների օրից բան։ Արդյոք նաև նոր տարին է 90-որ բան է մնացել, ինչպես կասեն լորեցիները։ Ձեզ մաղթում ենք բեղուն ընթացք, նշաձողը բարձր է գրվել եւ թող դա այո, հասանելի լինի այս առավ։ Այստեղ նաև շատ կարևոր, ուզում ես շեշտել, Facebook-յան եւ Instagram-յան էջեր են գործում, Ասրյան Barbershop եւ Instagram-ում Barbershop Ասրյան։ Եթե ցանկանում եք տեղեկանալ գործունեության մասին, կարող եք նաև որոնել գտնել եւ հետեւել։ Իսկ եթե դուք չհասցրեցիք հարգելի հեռուստատեսողներ զրույցը դիտել հենց on-line տարբերակով, ուրեմն Facebook-ում եւ Instagram-ում մեր հյուրերի ու նրանց ծավալած գործունեության մասին կարող եք հետեւել։ Եվս մեկ անգամ ձեզ ասում ենք շնորհակալություն, գիտենք, որ աշխատանքը սպասում է, մաղթում ենք հաջողություն։ Իսկ դուք շնորհակալ եք տել Fortuna եւ օգտվեք այն ծառայություններից եւ այո, մեթոդներից, որոնք առաջարկում են մեր գործընկերները։ Ասեյան բարբերշոք, մշտապես գեղեցիկ։ Տեսեք, կարկախոսել մտածեցի։ Մշտապես գեղեցիկ եղեք, քանի որ գեղեցկությունը կփրկի աշխարհը։ Իսկ մենք քննենք մեր հյուրերի հետ արդյոք նրանց բնականան այստեղի վերևում է։ Ահասիելի բարեկամներ, այսօրվա համար նախատեսել ենք այսքան այսպիսի հրաշալի հետաքրքիր հյուրեր, ինչպես նաև հետաքրքիր տեղեկություններ, միայն ու միայն Fortuna Ռուստանգերության
բացենյակի լավագույն հերոստատիտողների համար։ Դու տեսնում ես գրիչը ուր է գնում։ Գրիչը գնում է դեպի Եթերը փակելուն։ Փակելուն։ Գնում է եւ փակում է։ Գնում է անջատելու բան։ Այո, ես վերցնում այս գրիչը եւ շնորհակալ եմ Ռաֆի միտքը ասելով, որ այսօրվա համար հատկացված եթերաժամ մոտեցավ իր դրամաբանական ավարտին, հրաժեշտից առաջ պետք է ասեք շնորհակալություն նրա հաղորդման գործընկերոջը։ MV Taxi-ի ծառայությանը, որը հուսալի, հասանելի, արագու մաչերի երթևեկություն է ձեզ խոստանում, ներբեռնում եք եւ նաեւ կարող եք հեռազանգել։ Եվ անպայման հուսալի, հասանելի եւ արագ ու մաչելի տարբերակով օգտվել նրանց ծառայություններից։ Շնորհակալություն մեր հաղորդման գործընկերոջը Դավշին Շնորհական Կազմակերպությանը, որը առաջարկում է շինարարության համար նախատեսված բոլոր պարագաները հասցեն աղայան 48 կոտորակ 1։ Իսկ հաղորդումը սպասարկում են Նունե Վարդանյան դիմահարդարման ուսուցման եւ բուժական կենտրոնը հասցեն Տիգրան Մեծ 39 կոտորակ 1 եւ Մարիա Բյուտի սալոնը Համբարձումյան 17 կոտորակ 2 հասցեում է գտնվում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն ձեզ, մեծացի ելի հրստատ տողներ, օնլայն եւ օֆլայն հարթակից մեզ հետեւող 3w.fortuna.tv.kt-ը եւ Սամեր Պաշտոնական կայքն է, Fortuna Mag TV-ի մեր YouTube-յան էջն է, ինչպես նաեւ Facebook-ում եւ Instagram-ում սոցիալական ցանցերում ընտրում եք Լատինա Տարվացենյակ եւ հետեւում եք ու դառնում եք մեր ուղդիրն ու հետեւող։ Շնորհակալություն, իսկ եթե ուզում եք մեր տաղավարում լինել 099-02-2833, սա մեր տեղեկատու հեռախոսահամարն է եւ գնաց իմ հեռախոսը եւ գնաց իմ կանաչ գրիչը։ Գնում է փակել։ Որն այսօր ինքը այնքան էլ չի սազում։ Երևի փոխեմ այսօր։ Կանաչ կարմիր։ Քեսը ծազում է։ Կանաչ կարմիր։ Դա գարնանային եթերաշրջանի գրիչն էր, իսկ մենք գնացել ենք աշնանային եթերաշրջան եւ պետք է այլ գրիչներ օգտագործել։ Եվ տակ հագնվեք ամենակարևորը։ Եվ տակ հագնվեք, այո, հետեւեք ձեր առողջությանը մի նման վեք ինձ, որովհետեւ ես այսօր մի քիչ ձայնազուրկ եմ։ Ձայնազուրկ չէ, Անահիտը երբեք ինձ, պատի ասում եք ձայնազուրկը որ է սա։ Հետագայում որ ձայնը վերադառնա իրեն ինչ կկատարվի։ Մենք շատ շատ վերջին հաճախությունը մոտավորապես 30 դրամ է։ Ակելի հերոստատի։ Ձեր հասկացեք, սիրելի հերոստատի տողներ։ Ես փակեմ եթերը, որպեսզի շատ մեղական ինտոնացիա չանչի։ Հանդիպենք եթերում վաղը։ Ռաֆ։ Վաղը Կիրակի է։ Վաղը Կիրակի է։ Իսկ լինի ես չգամ վաղը։ Ոչ, դու վաղը կգաս աշխատանքի։ Ես ձեզ ուղարկում եմ ավանդականոթային համբույրները եւ ասում, որ ես ձեզ շատ եմ սիրում։ Գնաց։ Մի քիչ մեջտեղում էր մնացել, հասա վաղը։ Հասա։ Հեքիաթնես դու իրական, շատ սիրուն ես անիրական, կեզ տեսա սերս կու սիրուց, թե վերս ինձ վերև տարան։ Իմ սիրուն ես դու անթերի, կո սիրուն ես լինեմ գերի, այս կյանքի հաճույքը իմ ու քո սկացմունքը թող հավերժ լինի։ Աղոթել եմ երկնքին, սրտերը մեր մոտիկ բերի, ինձ ու քեզ Տերը անսահման սիրով հավերժ մերի։ Հենց առաջին անգամ տեսել եմ քեզ, սրտով ու աչկերով սիրես, սիրես, սիրես։ Հենց առաջին անգամ տեսել եմ քեզ, ուզել եմ քոնը ես լինեմ, քեզ սիրահար սրտով ու աչկերով սիրեմ, սիրեմ, սիրեմ։ Քեզ հոգի սեր պիտի ասեր, սիրտը ես պիտի հասներ, որ լիներ մեր տարը այս չքնաղ, աշխարհը սերը մեր տեսներ։ Իմ քնքուշ ամենաբարի, շունչը իմ քեզ պիտի տայի, չէ որ միշտ ասել եմ կարոտով, սպասել եմ քեզ ասես հազար տարի։ Երանի հախսեր մի քիչ էլ շուտ, ես քեզ իմանայի, խելագար քո տեսքին սիրում, որ չդիմանայի։ Հենց առաջին անգամ տեսել եմ քեզ, ուզել եմ իմա
աչկերով սիրես, սիրես, սիրես Հենց առաջին անգամ տեսել եմ քեզ Ուզել եմ քոնը ես լինել Քեզ սիրալ սրտով ու աչկերով Հաղորդման գործընկերն է։ Ցանկացած վայրից եւ ցանկացած պահի MV-ն օգնում է, որ ես շուշանամ։ Ես ընտրում եմ MV, այն վստահելի է։ Եթե տաքսի, ուրեմն MV։ Հաղորդման գործընկերն է։ Դավշին կազմակերպությունն առաջարկում է շինարարության համար նախատեսված բոլոր պարագաները։ Ջերուցման համակարգեր, միցենյակային, դրսի, մետաղապլաստե և ալյումինե դռների լայն տեսականի, իրենց բռնակներով և փականներով, երկշերտ, երաշերտ, գունավոր, անթափանց ապակիներ, ապակե փաթեթներ, ալյումինե մետաղական հեռակառավարվող դարպասներ, ծածկեր, նավեսներ, շերտավարագույներ, եվրոպատուհաններ, եվրոդռներ տարբեր գույների և ֆիրմաների, սկսած 18,000 դրամից։ Մետաղական և ալյումինե նորավոճ բազրիկներ, ցինկապատ և գունավոր թիթեղներ, ջրահեռացման կանալներ և խողովակներ, ջրի և կոյուղո պոմպեր, շինարարական բազմաթիվ գործիքներ, լամինատե հատակ, շրիշակներ և սալիկներ, որոնք առկա են և հարկ չկապատվիրելու, լվացարաններ, խոհանոցի և լոգասենյակի, ապակյա լոգախցիկներ, ներկեր, պատերի, երկաթի և փայտի, ձգվող և ինքնակպչուն պաստառներ, Լամինատե կահույքի պատվերների ընդունում։ Եվրոպատուհանների և Եվրոդռների 100,000 և ավելի պատվերի դեպքում կստանաք բարդփական կամ հակամիջատային ցանց։ Տեղափոխումը, հների հանումը, նորերի տեղադրումը անվճար է։ Գործում է կանխի, քարտային և ապարի գնման տարբերակներ։ Դավշին, վերանորոգիր քո բնակարանը մեր օգնությամբ, մատչելի գներով։